on rehabilitation of Malaysia Madaleti 25. Pol kompanija koji su pridati dokument sa sacest kompanija Bravo. Դեր ես պիրովեպիս շեսապամիսատ, կամորջով ուլատ, կամորլինդա, ազերբայջանուր կոմպանի ագորդի, որմուզտա թոտխմետ նախևարի միլիոնի լարի, սար ես բյուջետի, կամորջով ուլի կոմպանի եսպասի, դա ուզած հրատվիս Հոմոլսած սխադասխուակ կանաշի գարջնի է տավիսից արումատ գենլովա, մատացև է ապտ համոդենի մեղ գեծ արմատև ուլ ավգան խործել ուլ պրոյեկտի սեկարտվելոշի, դա իգվաչնի արոմ շեսևտ ձալա դա ունարի անիշում պրոյեկ